Բարև ձեզ, հայեր ջան։ Ես եկել եմ Ծիծեռնակաբերդ։ Ուզում եմ, քանի որ ապրիլի 24-ի վիդեոները նայելուց, այնտեղ երևում էր, որ վերանորոգում չի կատարվել կամ կատարվել է տեղ-տեղ։ Եկել եմ մի հատ նայեմ, ինչ է կատարվում։ Ահա։ Հիմա նայեք, հայեր ջան։ Տեսնում եք, քարերի շարունակություն վերևում տուֆի գույն է։ Ահա, տուֆի գույն է։ Բոլորին սենց տուֆի գույն է։ Այսենց նայեք։ Այսինքն վերևի գիծը մնացել է ոնց որ կա, ժողովուրդ ջան։ Ահա։ Վերևի գիծը։ Տակ էն տուֆը ոնց որ կա, տեսնում եք։ Մի քիչ սենց փոքրացնեմ։ Ահա, վերևի գիծը։ Հիմա նայեք գետինը։ Գետինը սենց տարբերվում է։ Գետինը տարբերվում է, որտեղ է եղել։ Էսա նայեք, սաղ մաքուր է, սաղ մաքուր է։ Այստեղ ինչ որ, այստեղ երևի խառաջոներն ա եղել դրած, տեսնում եք։ Այստեղ գործ են արել։ Այստեղ գործ են արել, հայեր ջան։ Այսքան տեղ, նայեք, որոշ սպիտակ, էս ցեմենտի բանի տեղ, տեսնում եք ոնց է տարբերվում։ Այսենց вообще տարբերվում է։ Այստեղ, էս տարբերվում է, էս, այստեղ այսքան տեղը ցեխի բանի տեղն ա եղել, որ երևի խառաջո են դրել։ Մնացածը սաղ ոնց եղել է, այս երևում է։ Так, գնացինք առաջ։ Էսա։ Ստեղ նայեք, լրիվ գեղեցիկ կլատկա է, մեջները նայեք, շովեր չկա, շատ սենց առանց շովերի։ Ահա։ Հիմա ստեղ նայեք, երևում է հին քարերը, ահա նայեք, սաղ ճակած, մակած, ոնց որ եղել է, ահա։ Ոնց եղել է, ժողովուրդ ջան, սաղ հինություն, ճակերը նայեք քարերի, ահա, ահա։ Так, այստեղ արդեն վրոդի նայեք, կեսը սեռի է, կեսը տուֆ է, նայեք, ահա։ Ինձ թվում է, այսենց նայեք, էս քարերը նոր են, էսի, էս քարերը նոր են։ Իսկ էնի տեսնում եք այգուները, տուֆն է մեր հին, ահա, հին տուֆն է։ Տեսա՞ք, տեսա՞ք, վերջի քարերը, եռանկյունները, հին տուֆն է։ Այստեղով ցույց տամ, ասա, տեսեք, տեսեք, որ հասկանաք։ Էսի փոխածն է, էսի հին տուֆն է, այսենց, նայեք, հին տուֆը մնացել է, սենց գործ տեսել եք ընդհանրապես, էնա ճակած քարերը, նայեք, так, հին, նայեք։ Էսի ներսը հիմա, նայեք, սաղ ճակած քարեր, հին։ Էսի ներքևն է, նայեք, 1000 տարվա, 1000 տարվա, էսի ներքևի հատվածն է, ժողովուրդ ջան։ Սենց կայնեմ ես, էսա, նայեք, էսի աստիճաններն ա, որ իջնում ես, էսի, էսա, նայեք, ահա, նայեք, սաղ, կարամ даже սենց մոտիկից ցույց տամ, քանի շեր, ահա, բորբզնած, թափված քարեր են։ Так, ահա, նայեք, նայեք, այս անձրևների ոնց դարերով տասնյակ տարիներով ավելի ճիշտ, ոնց եղել է, ահա, նայ, սա ուշադիր նայեք։ Այ, տեսնում եք, էսի տուֆն է։ Այս հենց այգուն ա ինձ ցույց տամ, որ դուք հասկանաք։ Ահա, այս այգունները ու միջինը, ահա, նույն հին տուֆն է, ժողովուրդ ջան։ Նույն ասան, ստեղ էլ ցույց տամ, նայեք, նայեք։ Я не поняла, здесь чему смеются? Здесь чему смеются? Да и нет, вообще. Это не место для развлечения. Понятно? Слишком серьезно воспринимаете. Серьезно? Геноцид людей слишком серьезно воспринимаю? На этом смеюсь. А ты сюда пришла зачем? Смеяться? И я слишком серьезно воспринимаю это? Ты кто? Ты человек? Я слишком серьезно воспринимаю, что 20 миллионов армян были уничтожены. Вы просто Ты- подходите и спрашиваете меня. Я должна подходить, спрашивать тебя, зачем ты спускаешься сюда и смеешься? И ты еще мне предъявляешь обвинение, что я не так понимаю, что ты не над тем смеешься, иди развлекаться в другие места. Ты кто по национальности? Человек вообще или кто? Зачем ты с ней вообще ходишь? Завтра она тебя вот так засунет в могилу и будет смеяться на твоих костях. Еще любовника приведет на твои кости. Вот чтоб ты знал, с кем ты водишься. Смешно очень. Ходят здесь всякие. Տեսա, ժողովուրդ ջան, նայեք, շարունակեմ։ Видимо, нужно, чтобы тебя вырезали, чтобы ты поняла, что это такое. Նայեք, հին քարեր են ստեղ։ Նայեք, սա հեսա ցույց եմ տալիս։ Այս են ճակած, ժողովուրդ ջան, ջարդած։ Այսենց։ Էս, նայեք, էսի տուֆն է։ Նայեք, էս պատերը հին են։ Ահա, այնի արդեն այնտեղ սիռիները տեսնում եք, ավելացրած է։ Էսա նայեք։ Լրիվ հին վիճակը։ Լրիվ հին վիճակը, ժողովուրդ ջան, նայեք սա։ Այս։ Նայեք, ահա։ Նայեք այնտեղ, հեսա, սա, այս են ցույց տամ, տեսնեք։ Էս ինչի նոր գործ է։ Այսենց։ Տեսաք։ Տեսաք։ Ժողովուրդ ջան։ Էս էլ գետինը ցույց տամ, որ տեսնեք։ Էս է, սա։ Նայեք, էսի գետինն է, ժողովուրդ ջան։ Գետին, էսի սաղ, այսենց, ոնց եղել է, ժողովուրդ ջան։ Այտենց էլ կա։ Ոչ մի բան ստեղ, նայեք էս կարերը գետնի, նայեք, ահա։ Ստեղ երկաթի մաս կա, տեսնում եք։ Ահա։ Ոչ մի բան էլ չկա։ Հեսա։ Նայեք, սա հին քարեր են, ոչ մի գործողություն ստեղ տեղի չի ունեցել։ Պարզ ա, չէ, ժողովուրդ ջան։ Так, Աստված բոլորի հոգիները թող լուսավորվեն, ուժ տա մեզի, անմեղ զոհերի վրեժխնդիրը լուծենք, հայեր ջան, մեր սուրբ նահատակների և պապերի և մեր երեխեքների։ Ես ուզում եմ Ուղղակի հենց այնն չեմ եկել ստեղ, հայր ջան։ Так։ Հենց այնն չեմ եկել ստեղ։ Так։ Էսի, նայեք։ Կարկտան, չգիտեմ ես ճիշտն ասած, էս ինչ զալիվկա ա, ինչ ա, ես էսի գլուխ չեմ հանում, շինարարները կասեն էս ինչ ա, բայց նայեք հին ա սա։ Ահա։ Նայեք հին ան, հեսա, տեսաք, հին քարերը, так, ժողովուրդ ջան, ոչ մի բան ստեղ, հեսի գետինն ա, շուտվա սարքած, հեսա, ոչ մի փոփոխություն ստեղ անգամ գետնի վրա չկա, հեսա ժողովուրդ ջան, սա հին կլատկա ա, հեսա նայեք, անցած տարվա խոդերը, բաները, հեսա, սա հին ա ժողովուրդ ջան, հին ա, ուզում եմ նայեք վերևի հատվածը, սենց տուֆ առանձնանում, էսի նայեք, շովեր ունի, էսի հինն ա, նայեք, շովեր ունի, ժողովուրդ ջան, ոչ մի բան էլ չի փոխվել, նայեք, հին, տեսնում եք, հին, հին, սաղ քարեր են, ժողովուրդ ջան, էսի, էսի էդ տուֆն ա մեր, так, էսի տեսնում եք, էս սաղ հին ա, էս սաղ, այ սենց պտտվում եմ, ժողովուրդ ջան, էս սաղ պտտվում եմ, նայեք, սա հին պատեր են, ժողովուրդ ջան, բորբզնած, ջրերը բան եղած, ահա, սա հին քարեր են, էսա նայեք, ճակերը քարերի, էս նայեք, գետինն ա, ու սկսվում ա էս բանը արդեն, սյունը, նայեք, սա ջարդած, ճակած, ահա, նայեք, սա ջարդած, ճակած, ահա, ձեզ ցույց տամ, ջարդած, ճակած քարեր, հեսա տեսնում եք, ահա, ստեղ ոչ մի փոփոխություն, ժողովուրդ ջան, էս նայեք, ջարդած, ճակած քարեր, ահա, տեսեք, էս սյունն ա, նայեք, ջարդած, ճակած քարեր, հեսա, էս էլ էս կողմը թեքվեմ, նայեք, սա ջարդած, ճակած քարեր են, տեսաք, ահա, սա քարեր են, так, так, նայեք, սա շովերով, տեսնում եք, սա հին ա, ժողովուրդ ջան, սա հին, 1000 տարվա մեր մենձերի ձեռքերով սարքած, հեսա նայեք, սա հին սարքած, էս չգիտեմ, էդ շովերը, նայեք, ճակած քարերը, ահա, տեսաք, ճակած, սա հին քարեր են, так, գամ հասնեմ էս այգյունը, նայեք, նայեք, ժողովուրդ ջան, հատուկ եկել եմ սրա համար, տեսնեք, հələ էն քարը вообще, նայեք, տեղից вообще տեղաշարժ եղած, էսա նայեք, ահա, տեսնում եք, այս քարը вообще տեղաշարժ եղած, Աստված չտա, մեկի գլխին չընկնի, ահա, էսա, այսենց, նայեք, ճակած սաղ քարեր են, էս, տեսաք, տեսաք, սաղ ճակած քարեր են, ժողովուրդ ջան, հայր ջան, ահա, էս սաղ ճակած քարեր են, նայեք, սաղ հին ա, էս սաղ հին վիճակ ա, ոչ մի բան, նայեք, էն քարերը սաղ, ձեզ խաբում են, որ հիմա նպատակը կասեմ սուտը ինչի համար էր։ Նայեք, սա այստեղ արդեն, նայեք, այստեղ, տեսա՞ք, այստեղ գործողություն ա տեղի ունեցել։ Ահա, նայեք, այսքան տեղը։ Էս այս սեռի քարերը որ բերել են, էսա, այսքան տեղը։ Տեսա՞ք, այս սեռի քարերն են, նոր քարեր են, ու ստեղ երևում ա, որ գործողություն ա տեղի ունեցել, այն որ մեզի ցույց են տալիս խառաջոյով բանով, ահա, այսքան տեղն ա գործողություն եղել, էս մի սյունի, էս යանը, էս մի սյունն ա, ժողովուրդ ջան, էս մի սյունն ա փոխվել, так, այսինքն դրսի հատվածը ու էսա, նայեք, ինչքան են փոխել, էսա, նայեք, որ սյունը, ահա, մեջից տեսնում եք, էն էլ հին քարերն են, ահա, հետաքրքիր ա էս, ահա, էս կան տեղը, նայեք, էսա, էսա, բանի տեղերն ա, որ էս էլ քարերը ջարդած գետնի վրի, նայեք, ժողովուրդ ջան, էս էլ գետնի քարերն են, սաղ ջարդած, մի բան էլ երևի հունկը սարքելու տեղ աչքն են հանե, էսա, էսի երկրորդ սյունն ա, ահա, так, էսի երրորդ սյունն ա, ուր որ գետինը կեղտոտ ա, ժողովուրդ ջան, ցեմենտոտ, բետոնոտ ա, ահա, այս իրեկը սյուն, իրեկը սյունն ա փոխված, ժողովուրդ ջան, ահա։ Ուրեմն գալուց նպատակը ո՞րն էր։ Նախ ես էլ ցույց տամ, ասեմ իմանաք, էս սյունը 44 մետր ա, 44 մետր ա։ Վերևից երբ որ նայում ենք էս, այսինքն խոնարհված, հա, որպես մենք խոնարհվում ենք մեր զոհերի հիշատակին, հա, էս վերևից որ նայում եք, ժողովուրդ ջան, կլոր, նորից կլոր աչք ա ստացվում, էս էլ անգամ էս կրակը, որ նայում եք վերևից, աչք ա դառնում, դաժե էն միջի էն փոքր օղակը ոնց որ վազվզի, խաղա։ Так, 44 մետր է սյունը, գիտեք, 44 օր մեր պատերազմը, 44 օր մեր պատերազմը, Վատիկանի տարածքը ուղիղ 44 հեկտար ա, 44-ը ջհուդների սիմվոլիչեսկի թիվն ա։ Նայեք, ստեղ ոչ մի բան, ոչ գետին ա փոխված, ժողովուրդ ջան, էսա նայեք։ Նայեք, սա հին հնություն ա, ճակած քարեր, էսա տեսնում եք սա, էսա, սա ձեր աչքի առաջն ա։ Ստեղ ոչ մի գործողություն բացի էն իրեք սյունից, ոչ մի գործողություն տեղի չի ունեցել։ Հիմա, ինչի համար էս իրեքը սյունի, ու տեսնում էին, որ իրեքը սյունն ա փոխվում, իրեքը սյունն ա փոխվում, ինչի համար ամբողջ քաղաքական դաշտը մտնում էր ինտերնետ, պոստեր էին գրում, ամբողջ մամուլը, մեզ կանչում են երեխեխար, գայինք հասնենք ստեղ, օ, էդ իրեքը պատը ստից, ստից սա պատճառ էին ստեղծում, ժողովուրդ ջան, պատճառ էին ստեղծում, որ մեզ բերեն ազգովի հասցնեն ստեղ, որ մեզ տրակցնեն ու սկսեն քաղաքական պատերազմ։ Իրականությամբ ոչ թե քաղաքական պատերազմ, այլ քաղաքական պատերազմի տպավորության տակ մեզ փորձում էին անել Սումգայիթ, ժողովուրդ ջան։ Սումգայիթ, Կիրավաբադ, Գետաշեն, Մարագա, Բաքու, 1915 թիվ, ո՞րը ասեմ, հայեր ջան, ո՞րը ասեմ։ Ուրեմն, մենք հայերովս արագ ձևով մտանք լայվ, զգուշացրինք մեր հայերին պրովոկացիային չենթարկվենք, որովհետև Ուկրաինայում, բոլոր տեղերում արդեն արել էին իրանք, հավաքում էին ինչ-որ միջոցառման պատճառով ու տրակցնում էին մեծ քանակությամբ մարդկանց և զոհ էին տալիս մարդկանց և իրանց գավախքն էին հավաքում բացասական էներգիայով, մարդկանց տանջամահի էներգիայով, նամանավանդ երեխեքների դաժան մահով, իրանց այդ տանջամահ լինելու էներգիայով իրանք սնվում են, հաճույք են ստանում։ Այն որ Նիկոլն ասել էր, սիրտս հովացավ, ոստիկան են սպանել։ Լսեք, ոստիկաններ, հայեր, լսեք, ուշադիր լսեք ինձի։ Հա, կանչում էին, որ տրակցնեն, պրովոկացիա ստեղծեին, սկսեին ջարդ, ինչ որ իրանց մոտ չի ստացվում։ Պարիս Հերունին, մեր մեծն Պարիս Հերունին ասել ա, որ հայոց պատմության մեջ ամեն ինչ կարողացել են ստեղծեն, անեն մեր գլխին։ Մենք ամեն ինչ տեսել ենք, բայց մի բան չեն կարողանում մեր գլխին սարքել, հայոց պատմության մեջ չի եղել ու երբեք չի լինի քաղաքացիական պատերազմ։ Արյունով մենք հարազատ ենք, թե հարազատ չենք, հայը հային, հոգով հարազատ ա, ժողովուրդ ջան։ Այդ աստվածային կապը հարազատի իրանք չեն կարողանում հաղթահարել, այդ որ հիմա լրպծած ման են գալիս, հենց դրանից են լրպնում, որ քանի փորձ են անում, այդ որ գոռում էր հլաչոտ տվեք, ինչի է արցախցին սաղ, այդ քոչ, մոչ, ինչ որ Սերժիկ, Մերժիկ շեշտում էր, դա քող էր։ Սերդը կայնում էր, գոռում էր Արցախի ակցենտով, Արցախի ակցենտով, որ կոդորումա չենք ավարտվում։ Նպատակը էս ա, ժողովուրդ ջան, կատաղում են մեր հարազատ իրար լինելուն։ Այո, այն որ արտասահմանում գնում եմ, հանկարծ հայերեն լսում եմ, ինձնից անկախ սենց թեքվում եմ, ասում եմ՝ հայ եք, քեզնից անկախ դու հարազատ ես։ Հիմա ուրիշ մի բան էլ կա։ Ուրեմն տեսել եք, ջհուդի ստեղի ռավինը, ես պոստեր էլ եմ գրել, լայվերով էլ եմ խոսացել, ոչ ինձ ընկերա, Facebook-ով, ոչ Messenger-ով, կարողացել են այնենց անել, որ մտել էր իմ էջ, ժողովուրդ ջան, իմ Messenger-ի մեջ, ջհուդների, ստեղի ջհուդների ռավինը նստած էր իմ էջում։ Ասի՝ հələ սպասի մինչև մաման լածացնեմ, մտնեմ տեսնեմ ինչով ա շնչում։ Ուրեմն, նկարներ էր դրած, որ բրիտ միլա են արել, սյուննեթ, թլպատել են իրանց լամուկին և այնտեղ այն Վան հեռուստաալիքի, այն որ վերջերս էլ տեսաք, չեչենները իրանց ոչ աղջիկաց, սենց ասեմ, հրաժարված, որովհետև այլասերվածների ճանապարհներ բռնե, եկել էր ստեղ կայֆերի, սարքեցին, որ փախել ա от насилия, հա, տեսաք, Շուշան Արևշատյանը կապույտ մազերով այդ զիբիլներին հավաքել էր, գնացել են իմիջիայլոց այդ գերեզմանը, պետք է հասկանանք ինչ գերեզմանոց ա, երևի այլասերվածների գերեզմանոց ա, ասում են անտերների գերեզմանոց ա, հա, հա, աչք իրանց պաղել էր, անտերներին թաղեն, այլասերվածների գերեզմանոցն ա երևի, տարան թաղեցին, այ այդ Շուշան Արևշատյանը, այդ Երևանի, Հայաստանի Ռավինի պոստի տակ, որ երեխա են աչքալուսանք էր տալիս, որ 30 տարի անց, 35 տարի անց Երևանում վերջապես Հայաստանում հրեա երեխու, ջհուդ երեխու բրիտ միլա են արել, սյուննաթ են արել, ու այդ Շուշանիկ Արևշատյանը իրանց այդ ջհուդ շան լեզվով, ինչ էր, մազատոլա էր, ինչ զայրում արել, գրել էր, որ շնորհավոր։ Այսինքն հարց ա առաջանում, գրում են, որ 30-35 տարվա մեջ, այն որ չեն արել, վերջապես արդեն արեցին։ Այսինքն պետք ա ֆիքսենք, որ մինչև էդ էլ են արել, սովետի ժամանակ, փաստորեն արել են։ Ասում ա 35 տարվա կամ 30 տարվա ընդմիջումից հետո վերջապես Հայաստանում, Երևանում ջհուդների բրիտ միլան են տեղ կատարել, այսինքն սյուննատ ու թլպատելը, ուրեմն հարց է առաջանում։ Փաստորեն սովետի ժամանակ իրանք դրանով ստեղ զբաղվել են, ջհուդները փաստացի իրանց ջհուդական կյանքով ստեղ լավ էլ ապրել են։ Հիմա հարց է առաջանում։ Եթե 800 հազար ջհուդ ունենք ստեղ Հայաստանում, իհարկե կարող է պատահի հավատանք, որ 35 տարի իրանք չեն թլպատվել։ Իհարկե ոչ չենք հավատա։ Ուրեմն որտեղ են իրանք իրանց թլպատվածության հարցը լուծել, ժողովուրդ, հարց է առաջանում։ Դուք հիշում եք, ազգային ժողովի շենքի դեմ, որ ես խոսացել եմ, երբ որ անկլավների, իբր թե անկլավների Ադրբաջան Հայաստանի տարածքում անկլավ ունի, այդ հողերի հարցը դրվեց, ցույցի ելանք, պարզվեց հերթական խաղեր են խաղում, հա, Չախալյանին ասում էի տուր խոսամ, ասում է, մենք ցույց ենք, ասում եմ տուր կոնկրետ խոսամ, ես բակվեցի, մենք տուն ու տեղ հողեր ենք հայությունով թողել այնտեղ, 7 անգամ ավել, քան իրանք եղել են։ Ինչ անկլավների մասին ա խոսք կամ եթե դա թուրքի հող ելներ, իրանք ինչի իրանց հողերից կփախնեն։ Մենք պիտի ցույց տանք աշխարհին, որ մենք դեմ ենք։ Էս էր իրանց պայքարը։ Մեզի իրականությամբ ցույց էին տալիս, որ իբր թե պայքար ա գնում, հայն էլ նստեր թախտին, սպասեր բախտին։ Բախտ իրանց չբերեց։ Աստծու ռազվետչիկն էի։ Սաղ պիտի տեսնեի, հասկանայի, ելնեի, բոլոլան հանեմ, ժողովուրդ ջան։ Հիմա խոսացել եմ Քոր Լևոնի մասին, որ Քոր Լևոնի մասին, որ Սարիկը դոշին սև ակռավի նման մենակով այդ շենքը սարքել ա, դանդաղ մահով սատկում ա այդտեղ, դա Աստված սատկած էլ արդեն եղած լինի։ Նստած ա այդտեղ ու նայում ա մեր Ծիծեռնակաբերդի մեմորիալին, հա, ու հաճույք ա ստանում։ Հաճույք ա ստանում ջհուդներով, որ հայերի դժոխքի են ենթարկել, մեր հայ ազգին, մեր պապերին, մեր տղեկներին, մեր ախպերներին, մեր երեխեքներին ամեն անգամ ենթարկում են տանջամահության, դժոխքի և այդ գավախքով, բացասական էներգիայով, զոհի, իրանց զոհի բացասական էներգիայով իրանք հագենում են։ Հարց է առաջանում, որտեղ են իրանք այդ 30-35 տարի իրանց Բրիթ Միլան արել։ Երկրորդը, ամենակարևորը, երբ որ բացեցին առաջի ռեյսը, Իսրայելի սամալյոտները թռան եկան Հայաստան, բոլորդ հիշում եք Պեմզաշենի դաժան սպանությունը մորն ու երկու փոքր որդիներին։ Հետաքրքիր ձևով Իսրայելից որ սամալյոտ ա եկել ու այդ սպանությունը տարօրինակ ձևով, մեղմ ասենք, համընկել ա։ Համընկել ա։ Էս ինչ հետաքրքիր պատահականություն էր, թե նպատակ էր, ժողովուրդ ջան։ Էս ինչ պատահականություն ա կամ նպատակ ա։ Իսրայելից որ եկել են, եկել են Ծիծեռնակաբերդի թանգարան։ Հենց սամալյոտից իջել են ու եկել են անմիջապես, եկել են Ծիծեռնակաբերդի թանգարան։ Սա ինչ պատահականություն ա կամ նպատակ։ Ովքեր եկան, ովքեր եկան, ինչի եկան, սիրտ իրանց ցավում էր, Իսրայելը պաշտոնական 3 տարի առաջ Քնեսետում արտաքին գործերի նախարար, ոչ թե ինչ-որ պատահական մեկը, արտաքին գործերի նախարարն Իսրայելին պաշտոնական հայտարարել ա, որ Իսրայելը հետևողական ա Հայաստանը ոչնչացնելու գործում։ Ովքեր եկան Իսրայելից, ինչի եկան Ծիծեռնակաբերդի թանգարան ու ինչով էին զբաղվում թանգարանում։ Ոնց եղավ, որ Պեմզաշենում 3 հոգի սպանեցին, մի կատիլ արյուն, դոգը որ ձեզ խաբում էր, որ երկու աղբրով մեկը սպանում էր, մեկը բռնաբարում էր, քուրը սախ լվանում էր, ու մի հատ դանակ, չգիտեմ ինչ, հետքերով գնացին, Բոտասի Nike գրած այդ գծի վրա լուծկու չափի, գլխի չափով գտան արյունը, հետքը։ Ամբողջ Պեմզաշենում այդ եզդու կոշիկի վրա, բա այս ինչ գործ ենք անում։ Եկա ավետարանը գողացել են 13-րդ դարի, կամերաները դրած գտնել չեն կարա։ Իրեք մարդ սպանեցին, մի կատիլ արյուն չկա, ամբողջ Պեմզաշենի որևէ մեկի կոշիկի, տան միջի կոշիկ արդեն տունը դրած, էս ինչ կամերաներ էր, էս ինչ քննչական ունենք, որ հոդը սենց քաշեցին, որ այնտեղ Բոտասի վրա, այդ Nike կարմի սպիտակ գծի վրա լուծկու չափով կարմիր արնան հետք ա մնացել։ Ու գնում են այդ հետքերով, գտնում են, որ այդ երկու քուրդ էին, ինչ էին իբր թե, իրանք բռնաբարում էին, սպանում էին, քուրը մաքրում, լվանում էր, էն հենց ա դասավորել, այնտեղ մարդ են սպանում, բռնաբարում են, քուրը էն հենց ա լվացրել, ոնց որ տան մայրը տունը ակուրատնի դասավորեց, ամեն ինչ տեղը տեղին դրեց, երեխեքներին առավ ծոցը ու քնավ։ Այ այտենց տուն էր մաքրել, երբ որ աղբերները սպանում ու բռնաբարում են։ Հասկանում եք։ Տունը մաքրվել էր, դասավորվել էր, ոնց որ մերը իսկական հայուհին իրիկուն իրան տունը մաքրում, դասավորում, առնում երեխեքներին, քնում ա, որ առավոտ ելնի, տունը մաքուր լինի, կարգին լինի, կարգ ու կանոն լինի, թափթփվածություն չլինի։ Էս ինչ սպանություն էր սենց կարգ ու կանոնով։ Երբ որ հայերովս ելանք այդ լայվը արեցինք, մեկի տեղ երկու անգամ բոլոր ուղիղ կապի վիդեոները սաղ համեմատելով, բոլոր ուլիկաներով ապացուցելով, ոնց կարա տան մեջ որ իրեք մարդ ա սպանվել, գլխավոր ոստիկանապետը գա ու տան ռուչկին, մուտքի ռուչկեն այսենց բռնի, որ դուռը բացի։ Դա հասարակ ոստիկանը, հասարակ իրավաբանը գիտի, որ եթե տարածքում տեղի ա ունեցել գողություն, ես արդեն չեմ խոսում սպանություն, ոչ մեկը իրավունք չունի ոչ մի բանին կպնել, մինչև քննությունը բոլոր մատնահետքերը չվերցնի, չնկարի։ Ոստիկանապետը գալիս ա, ռուչկեն սենց բռնում ա, որովհետև ուղեղի մեջ գիտի, որ ինքը սաղ գիտի, ինքը գիտի, ժողովուրդ ջան, ով ա արել, ինչի համար ա արել, ոնց որ գրեցին, որ Ալեն Սիմոնյանը մինչև 12 տարեկան երեխեքներին գողանում ա, 5-10 հազար դոլարով ծախում ա իրան հաճախորդներին և իրան էլ ա վերցնում, ու այդ գործի մեջ բարձր աստիճանի պաշտոնավորներն են խառնված, իրանք էլ են զբաղվում դրանով, ու այդ երեխեքներին տանում են ни много ни мало այն կառավարական ախրանայով, ԱԱՁ-ի ախրանայով, որ ոչ մեկի մտքով չանցնի, ով են, ինչ են, ուր են գնում, ինչի համար են գնում։ Այսինքն ԱԱՁ-ն զբաղված ա հանցագործություններով, օգնում ա հանցագործներին, պետական ղեկավարներին, երկրի ղեկավարներին զբաղվեն հանցագործությունով, թաքցնում ա այդ հանցագործությունը քիչ ա, նաև իրանք մասնակից են, օգնում են այդ հանցագործությանը։ Ով ասեց, որ Պեմզաշենի մորն ու կնոջը, մորն ու երեխեքներին չեն բերել Ծիծեռնակաբերդ, թանգարան, ռիտուալ արել։ Դուք հիշում եք Նիկոլի գրքի մեջ գրածը 12 տարեկան աղջիկ, կիսակողքի պառկած, ոտը ծալած, ոնց այն կուզեց է բռնաբարել է դարձանը։ Բա այդ դիակները, որ տնից հանում էին, աղջիկա մարմինը կողի պառկած էր, ոտը ծալած էր։ Կարող է, մարդ եմ, մտածում եմ, գլուխը տրվել ա, որ մարդը մտածի։ Այնքան բաներ ա տեղի ունենում ժողովուրդյան, մենակ հիմարը կարա չտեսնի, չնկատի, կամ էգոիստը չուզենա լսի եւ մտածի։ Կարող է Նիկոլին պարգևատրում արեցին Արցախը հայաթափանելու համար, Արցախը թուրքերին, ազերներին, ջվուտներին, քրդերին, քանի որ նույն լամուկն են ջվուտական, ստեղի թուրքա լամուկներով հանձնեցին, իրանց պարգևատրում արեցին, Նիկոլի ուզած արձանը բռնաբարել, կենդանի երեխու մարմինով սառցրեցին, տվին Նիկոլը, իրան հաճույքը ապրավ։ Մարդ եմ, մտածում եմ, շատ էր ուզում բռնաբարել արձանը։ Հիմա 35 տարի սրանք ուր են իրանց սինագոգան գործել եւ ռիտուալներն արել, կարող է պատահի, որ խոսացել եմ, որ Ծիծեռնակաբերդի թանգարանի տակ կամ մեր էս Եղեռնու արձանի տակ կամ ամբողջ էս տարածքի տակ ինչ որ բաներ ա կատարվում, որ իրանք անընդհատ գավախք ապրեն, հաճույք ապրեն։ Կարող է ինչ որ ստեղ բան կար, ոնց որ Ամերիկայի սինագոգաների տակից բացահայտվավ ու պարզվում ա փաստացի բոլոր սինագոգաների տակ դրանք զբաղվում են, ոչ թե գնում են սինագոգա աղոթեն, մարդ դառնան։ Քրիստոսին խաչեցին, 2000 տարի գլուխը պատին են տալիս, այտենց էլ մարդ չդարձան, մարդ չդարձան, մնացին նույն գիշատիչը, նույն արյունախումը, նույն մարտակերը, նույն մարտասպանը, նույն որը ասեմ, ժողովուրդ ջան, նույն բանդիտը, նույն վանդալը, մարդկանց գերեզմանները հոշոտելով ապրում են։ Վերջ, աշխարհում ինչքան վատ բառ կա, դա պարզվում է, կարելի է մի բառով ասել՝ ջվուտ։ Կարող է էս մեր արձանի տակ էլ, էս մեր թանգարանի տակ էլ դրանք իրանց բրիտ միլան էին անում եւ ռիտուալներ են անում, ժողովուրդ ջան, չգիտեմ։ Տեսան, որ Ամերիկայում բացահայտվեց ու մարդիկ սկսեցին հասկանալ, որ բոլոր, բոլոր, բոլոր սինագոգաների տակ փաստացի ռիտուալներ են անում, մարդկանց սպանում են, արյունը խմում են հիմնական երեխեքների, կարող է եկան ստեղ ձև թափեցին, իբր թե շինարարություն են անում։ Տեսաք Էպշտեյնի պատմությունները, որ տոննաներով, ցիստեռներով կիսլատա են տարել, որ այդ մարդկանց, որ այդտեղ սպանել են, երեխեքներին դաժան ձևով սպանել են, բռնաբարել են ու սպանել են, այդ ոսկորները իրանք կիսլատայով հլզել են, ոչնչացրել են։ Կարող է ստեղ բերեցին, տպավորություն ստեղծեցին, որ շինարարություն ա գնում, կամ տակից մաքրեցին, տարան, կարող է կիսլատայով բերեցին, վառեցին, կարող է բերեցին նորից տակը բետոն լցրեցին, չգիտեմ, ժողովուրդ ջան, մարդ եմ, մտածում եմ, տարօրինակ ու այդքան աղմուկ, այդքան գումար բյուջետից հատկացնել, այսքան կապիկություն անել, այսքան պայքար, այսքան կռիվ, գլխավոր նպատակն էլ կամ հայերին բերել ստեղ ու մեզ կոտորեն, ոչ էլ այդ սինագոգայի հետքերի թաքցնելու խնդիր կառաջանար, ժողովուրդ ջան, կամ տեսան, որ չկարողացան մեզ ներքաշեն քաղաքացիական պատերազմի քողի տակ, եղեռն անեն, հայոց հարցը լուծեն, պրծնեն, ժողովուրդ ջան, ստիպված եղան էս տակը ինչ որ գործողություն արեցին, հետքերը ոչնչացրեցին։ Է Աստված, մեռնեմ զորությանդ։ Սա մեր Արարատն է։ Սա մեր Արարատն է։ Ստեղ Նոյան տապանն է։ Սա ինչքան էլ իրանք ետևը ճղեն, ժողովուրդ ջան, մեր հաղթանակը Արարատը պաշտպանում է։ Իմացեք, իմացեք, մեր Աստվածը արդար, բարի մարդկանց հանդեպ սիրով և արդար դաժան է, այո, արդար դաժան է։ Ասում է, չսպանես, սպանում են, միլիոններով են սպանում, միլիարդներով են սպանում, պատրաստվում են բոլորին սպանել։ Ես գիտեմ, որ մեր Աստվածը դաժան ձևով արդարադատություն է անելու։ Հավատացեք, հայեր, որ սրանց բոլորին մեր մեծ հաղթանակը հենց նրանում է կայանում, որ մեզ մեր բնօրրաններից թռցրեցին սպանելով ու նեղություններ տալով, Աստված եթե թողեց, նպատակ ուներ։ Մենք աշխարհով մեկ ցվրված ենք, բայց իրանք մտածեցին, որ քամին մեզ աշնան տերևների նման կտանի ու կտանի։ Ամեն մի հայ մի բանակ ա Աստծու։ Ամեն մի հայ Աստծու զաւակն ու Աստծու զինվորն ա։ Ամեն մի հայ, լավ լսեք ինձի, հայեր, ամեն մի հայ Աստծու բանակն ա։ Աշխարհով մեկ հանել ենք ժողովուրդներին ոտի։ Եթե առաջ ստեղ սպանում, թալանում էին, մարդիկ գլխի էին ընկնում, լարում էին, փախնում էին մի մյուս երկրներ, հիմա իրանց ծակ աչքը ամբողջ աշխարհը ուզեց։ Աշխարհի եղածն էլ ուզեց։ Ամեն ինչ իրանց տակն ա, բոլոր երկրներում տարածվել են կեղտի նման, բոլոր երկրներում բնիկ ժողովուրդներին սպանում են։ Դե հիմա պատկերացրեք, մեռնեմ Աստծու զորության։ Մեր սուրբ նահատակները հենց էն են չի, որ սրբացրել ա վեհափառը։ Մենք բանակ ունենք նաև, մենք որ մեռնում ենք, չենք ասում մեռավ պրծավ, ասում ենք հոգին տվեց Աստծուն։ Այո, մենք վերուստ ունենք բանակ, ժողովուրդ։ Մենք ունենք սուրբ նահատակների Աստծու բանակը։ Գարեգին Նժդեհն պատահական բառեր չի խոսացել, երբ որ ասել ա. «Օ իմ սուրբ հայ ժողովուրդ, ես քու ամենադաժան օրվան գկամ անկամ, աներևութաբար կհասնեմ քո փրկության»։ Պատահական խոսքեր չի, ժողովուրդ ջան։ Վերևն Աստված, մեռնեմ Աստծու զորության։ Հայեր, Պարգև Սրբազանն ասում ա, որ մենք Հայկի զավակներն ենք։ Հապտակ ենք ստացել մեր միամտության պատճառով, փաստորեն, անկեղծության պատճառով։ Ստոր ոչնչություն չենք, որ հասկանանք, մարդիկ դարերով, դարերով ներդրվել են ստորաբար իրանց բուս կնանիքների միջոցով բոլոր ազգերի մեջ ու մտել են տունդ, մեջքիցդ խփում են հաց ու ջուր տվողին, թափառողին, թափառականին, հաց ու ջուր տվողին, են որ ասում են մի ոտի տեղ արեց, սա իրանց քաղաքականությունն է, այ սենց մի ոտի տեղ անելով, երկրորդով ուզում ա քածին տա, հիմնավորվի քո տան մեջ։ Պալեստինան դաժան օրինակ աշխարհի համար։ Կտոր, կտոր, ժողովուրդ ջան։ Պալեստինայի քարտեզը տեսնում եք, կտոր, կտոր։ Բեյնի բառերը լսում եք, կտոր, կտոր։ Վերջի կտորից սկսելու ենք մեր երկրի վերակայնումը, հայեր ջան։ Վերջի կտորից սկսելու ենք մեր երկրի, մեր այս փոքր տան մեջ, այս փոքր մեր տունը մաքրենք կեղտից ու կվերակայնացնենք մեր սուրբ հայոց օջախը։ Մեր երեխեքը պիտի ապրեն։ Ազատությունը գիտեք ինչ բառ ա, ժողովուրդ ջան։ Ազատությունը գիտեք ինչ ա։ Քու ճիշտն ա, քու ճիշտ ապրելն ա, որ ինչ էլ ինձ փորձեցին անել, ոչ մեկը չկարողացավ իմ ազատությանը բռնանալ, իմ ազատության հզորությունը չկարողացան կոտրել, որովհետև ազատությունը քո ճիշտ ապրելն ա։ Եթե չես կարողանում օգուտ տալ, գոնե վնաս մի տուր, դրանով արդեն օգտակար կլինես։ Իսկ մենք փաստացի գլուխ չենք գովացել, երբ որ ասել ենք, որ մենք ստեղծող ազգ ենք։ Մենք ստեղծագործ ազգ ենք ու մենք իրոք լավն ենք, հայեր ջան։ Ու մենք մեր լավը մեր Աստծու զորությամբ կպահենք։ Ես չեմ ասում պարտավոր ենք։ Ես գիտեմ, որ կպահենք։ Վերևն Աստված, բարին Աստծուց։ Հայեր, հիշեք, որ մենք Հայկի զավակներն ենք։ Պարգև Սրբազանն ասում ա, որ մենք չարասպան ենք։ Մի վախեցեք այդ բառից, մենք մարդասպան չենք, մենք չարասպան ենք, մենք մարդ չենք սպանում, մենք չարին ենք սպանում, որը սպանել ա, սպանում ա ու ուզում ա սպանի։ Մենք չարասպան ենք ու չարահաղթ ենք։ Եկել ա ժամանակ ապացուցենք իրանց, որ զավթելով ամբողջ աշխարհը, ամբողջ նյութականը աշխարհի, իրանք չկարողացան մեզ հաղթել ու ապացուցենք մեր Աստծու զորությունը։ Մենք բառի բուն իմաստությամբ մնացել ենք մենք ու մեր Աստված։ Հաղթանակը մերն ա, հայեր ջան։ Բարին Աստծուց։ Հաղթանակը մերն ա, հայեր ջան։ Հաղթանակը մեր Աստծուն ա։ Բարին Աստծուց, Աստված առաջ։ Է Աստված, մեռնեմ զորության։